Հարիերե գոսիլ Երուսաղեմներ այս օրերում մեր ժողովուրդը ի Հայաստան, Արցախ եւ Սփյուռս աշխարհի բավականին մարդահրավերներ գտիմակալ է եւ շատերը զանոթ եք արդեն 2020 թվականի հուլիսյան երրորդյա պատերազմը եւ անոր հետևանքները ինչպես եւ Լիբանանի աղետալի վիճակը Բեյրութի նավահանգիստի մեջ այդ հսկա բայթունի արդիվ նաև այս փոլորին այդ միադեր ունենք մենք քոյաբայքար զարիվեր քոյաբայքար անշուշտ մեր ժողովուրդն այդ փոլոր նախատրյալները ունի պետք է որ նաև մենք հիշենք եթե տարերու ընթացքին մեր ժողովուրդը զանազան մարդահրավերներու թեմթիմած գանկնելով հաղթանակած է հրաշքի օգնությամբ, հրաշներու օգնությամբ, պետք է ընդունենք, որ այլևս հրաշները չեն օգնելու։ Մենք պետք է առավելագույնս կազմակերպենք, որպեսզի հաղթահարենք մեր թիմած զարացող դժվարությունները։ Ուրեմն մեր ժողովրդի ամենակարևոր ասենք ներուժը մեր ժողովուրդը, ասենք մեր ազգի գիտակցություն ունեցող այդ մասան է եւ Հայաստան Արցախի մեջ եւ Սփյուռքի տարածքին։ Եթե մեր գիտակցությունը եւ մեր գամքը, գարկաբարությունը կորձի չլծենք, ուրեմն մենք բավականին ասենք վնասներու թիմաց կգանքնենք։ Եթե մեր քաղուտի մեր սփյուռքյան քաղուտներու առողջությունը չկարողանանք պաշտպանել եւ պահպանել, ապա ուրեմն գտարնա սփյուռքի դեկարությունը գտարնա նաեւ Հայաստան Արցախի պետական սպառնալիքի առաջին գարկի սպառնալիքներէն մեկը, ավելի զորավոր քան Թուրքիո եւ Ադրբեջանի սպառնալիքը։ Ես ցեզի կվստահեցնեմ, բազմաթիվ գիտակիցներ գսեն, եթե սփյուռքի հայերը ուժեղ գերբով ավելի գազմագերվին եւ իրենց փնուժը ավելի լավ ընթացքի մեջ տնեն, ապա ուրեմն ովևէ ասենք համախմբում սփյուռքի մեջ գիտակից համախմբում բազմաթիվ հարցերու փառվոք լուսման գրնա օգտակար դառնալ։ Ուրեմն մեր ժողովրդի ամենակարևոր գրվանները մեկը հավատք եղած է եւ հավատքի ճամփով մեր եկեղեցին եղած է։ Ինչու մենք մենք սոլով գասկնամ ես ու իմ նմանները, ինչու ասկան հետևողական գերբով ուշադրություն գտարցնենք Հայաստանյաց արաքելական եկեղեցու փարորության, ասենք վերագանքման գարկմի շրջաններու մեջ եւ բահբանման այլ շրջաններու մեջ։ Վերջերս Ֆրանսիայեն մենք նոր դերեկության մասին իրազեկվեցանք։ Պետք է խնդրեմ, որ իմ զրուցակիցը հայտնի հրապարակախոս եւ հրապարակակիր Բարոն Ոսկան Մխիթարյանը այդ մասին զեկուցեցեզի։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես Բարոն Չապարյանը հստակ կերպով հայտարարեց, թե ինչ մարդահրավերներու թիմաց կգանքնինք, լադիգա հայրենիքներ, ուրգա բավերազմական եւ դնդեսական մեծ դակնապ, եւ թշպախտապար մեր հայրենագիստերը Լիբանանեն ներս նույնքան դարաբալից օրեր գաբրին այսօր, բայց այս փոլորեն քիչ մանթին, երբ մեր հայացները սևերենք գարկմը քաղուտներու վրա, գտեսնենք, որ յուրաքանչյուր քաղուտ իր դարաբանք ունի։ Այդ քաղուտներեն կարևոր է Նիսի քաղուտը, հարավային Ֆրանսայի Նիսի քաղուտը, ուր 100 տարի է ավելի գազմագերբված քաղուտ մգա։ Նիսի Սուրբ Աստվածածին եկեղեցին, որ իրենք կոչեն Մարիամ, Սուրբ Մարիամ եկեղեցին, առավել քան 90 տարիներու գյանք ունի։ Այս եկեղեցին թշպախտապար մեծ դակնաբի մեջ գաբրի այսօր։ Վերջին 8 տարիներու ընթացքին քաղուտը երկփեղգված է, այդ երկփեղգումի գլխավոր պատճառը
մայր աթորի քաղաքն է, 45%-ն է։ Թշմախտապար այդ քաղուտը, որ այդքան գազմագերբված քաղուտ է, որում մեջ այսօր կան նաև նոր եկվորներ Հայաստանեն, այսօր մեծ դակնապ գաբրի, որովհետև քարեխին ամենանայոց կաթողիկոս հայտարարեց, որ այդ եկեղեցին գզրգե առաքելականություն է։ Պատմության մեջ սիրելիներ լսված բան մը չէ։ Ոչ սուլտանները, ոչ խաները, ոչ կեսարները մեզ գրծած են զրգել առաքելականություն է։ Նախ առաքելականությունը մեզի չպատկանիս։ Առաքելական են բոլոր այդ քրիստոնյա եկեղեցիները, որոնք հաստատված են առաքյալներու կողմը։ Հետևաբար միայն հայուն չպատկանիր այդ մեկը։ Սոֆեստություն է հայտարարել, որ ես այդ եկեղեցին կզրգեմ իր առաքելականությունը։ Եվ այս բոլորը կբարդացրեմ պետական գարույցներու միջոցով։ Ի հեճուկս հայ ժողովրդի հոգևոր փառորության։ Այս դակնաբի ընթացքին քաղուտը, ինչպես որոսի երկփեղված, առաջ քնած, գարկմը անսնանը վեր եկեղեցականներու միջոցով, որոնք իրենց հանգիստը թողուցած եկան և դեր կանգնեցան Սուրբ Մարիա մեկեղեցվո, և մասնավորապար դաղավար օրերուն ժողովուրդը չզրգեցին հոգևոր հոգեբարար առարողություններեն։ Եվ ահա եկավ այդ գացինի բահը, երբ քարեխին կաթողիկոս հայտարարեց, որ ինք առաքելականություն են կզրգե Սուրբ Մարիամ եկեղեցին։ Ժողովուրդը դակնապ մը գաբրի, այս քաղուտեն դուրս արդեն եկեղեցին դակնաբի մեջ է, ամբողջ հայաստանյաց եկեղեցին դակնաբի մեջ է, որովհետև ոչ մեկ ջիկ կա հայ եկեղեցին բարեկարգելու։ Եվ ահա Վասիկ քարեխին կաթողիկոս իր գամքը բարդացրելու համար, քաղուտ է քաղուտ, գացին կշարժե իր գամքը բարդացրելու համար, երկարադեն զրգվել է յետք եկեղեցական եմը, Նիսի Սուրբ Մարիամ եկեղեցի ղրգվեցավ վերջերս, Գոմիդաս վարդապետը հագարակ այն որոշումին, որ քերակուն հոգևոր խորհուրդը արավ և քարեխին կաթողիկոս վավերացուց, զրգել է այդ եկեղեցին իր առաքելականությունեն, այլ խոսքով իրենց թքած թուքը լզեցին, ետ եկեղեցական մղրգեցին, որպեսի այլ եկեղեցականներ չկան և այդտեղ բադարակ չմատուցեն։ Այսօր գացությունը անգամ ևս փարթացած է։ Վահան եպիսկոպոս Հովանիսյան, որ վերջերս իր քաղուտը թողած Ամերիկա եկած էր համաճարակ բադրվակ գտնելով, այսօր վերադարձած է և իր խոստումները գադարած այդ համախմբված ընկերակցության, որ իր գարելին բիդին է, որպեսի քարեխին կաթողիկոս հանդուրժե քաղուտին կանոնակրությունը, և այդ կանոնակրության համաձայն եկեղեցվով միությունը շարունակե իր կյանքը, ինչպես մինչև այսօր գադարած է 90 տարիներու ընթացքին։ Թշմախտապար այդ նամակը, որ ստացանք, շուտով պիտի դտվի հայ կյանք շաբաթաթերթի մեջ երկլեզվով, որպեսի սպիրկը հայը լավ ճանշնա, թե ինչ խաղեր կընթանան։ Այսօր այդ քաղուտը դակնաբի մեջ է, որովհետև Վահան եպիսկոպոս իր խոստումը չհարկեց, ընդհակառակը թրժեց, և հիմա սպառնալիք կա այդ քաղուտին, որ Գոմիդաս վարդապետի ետ պիտի գանչեն։ Գանչեցեք, մինչ հիմա արդեն եկեղեցական մը չունեին։ Վստահ եմ, որ եկեղեցական մը պիտի գտնվի, որ պիտի ուզի այդտեղ երթալ և հոգևոր մատակարարությունը ստանցնեն։ Մենք չենք կրնար մեր քաղուտները զրգել այդ հոգեբարար առարողություններեն, որովհետև գուզենք մեր գանքը
բարդատրել։ Մեր բոլոր քաղուտները սփյուռքի առանց խդրության։ Ֆրանսա եղերը, Ամերիկա եղերը, Արևելք եղերը, այլուր մինչև Ավստրալիա հիմնված է սահմանադրական ասկային սահմանադրության սկզբունքներու վրա։ Այլ խոսքով յուրականչուր քաղուտ, որ դերն է իր եկեղեցին, ունի իր կանոնակրությունները եւ այդ կանոնակրությամբ գտասավորե իր հոգեոր կյանքը այդ քաղուտի ներս։ Թուրսեն որևէ ուժ այս պարակային ամենան հայոց կաթողոս Քարեկին երկրորդ իրավունք չունի դեղվույն ժողովրդավար կանոնակրությունները անդեսելու, արհամարհելու եւ իրը բարդատրելու։ Նման բարդատրանքներ առավ նաեւ արևելյան եզերքի մեջ։ Էջ միազնական թեմեն ներս դակավին դարիմը երկու դարի առաջ փորձեց կանոնակրությունը փոփոխել իր դրամատրություններուն համաձայն։ Իր թեմ ելան Ամերիկա հայեր եւ հայտարարեցին, որ թուք մեր կանոնակրությունը չեք կրնար փոփոխել, որտեւ այդ կանոնակրությունը հիմնված է ժողովրդավար սկզբունքներու վրա, այլ խոսքով ասկային սահմանադրության ոգին վրա։ Վերջ պետք է դալ գղերաբեդության։ Ժողովուրդը ինք պիտի որոշե իր ճակատագիրը։ Ժողովուրդը իր քվեով պիտի ապահովե իր եկեղեցվող քոյությունը։ Եվ հետևաբար արդաքին ուժեր իրավունք չունին միջամտելու քաղուտները ներս, կանոնակրությունները փոխելու ըստ իրենց գամքին, որբեսի այս կամ այդ ձևով դիրանան այդ եկեղեցու գալվազներուն։ Ֆրանսայի մեջ Քրեթե փոքրիկ փոլոր քաղուտները իրենց կանոնակրությունները ունին։ Եվ դարիները ի վեր գետրոնական ասկային վարչությունը Փարիզի մեջ գփորձե վերեն եկած Էջ միազնեն թելաթրված կանոնակրությունը բարդատրել այդ փոքրիկ քաղուտներուն եւ մինչեւ այսօր չհաջողեցան ադոր համար Ֆրանսա հայ քաղուտը դակնաբի մեջ է։ Այդ դակնաբին զոհ է նաեւ Նորվան արքեպիսկոպոս, որ այսօր գղզիացուցած է ինքզինքը եւ հերացած է։ Հին դեդակները փանալու պետք չունենք, թե ինչպես հերացավ Նորման Սրբազան։ Բայց այսօր դակնաբը կշարնակվի, որովհետև դակավին նոր նամակ մի եկած էր Վահան արքեպիսկոպոսեն, բարդատրելով, որ եթե ցեզի դրված կանոնակրությունը չընդունինք, մենք Գոմիդաս վարդապետը հետս պիտի գոչենք։ Նոր հայտարարությունը արդեն զարմանալի էր, որ վարդապետը դրամատրեցին, երբ 8 տարի է մեկը չէին դրամատրած, մինչև այսօր։ Ինձ համար զարմանալի էր առաքելականության զրկված եկեղեցվող խորանին վրա մայրաթորեն ղրկված վարդապետը բադարակ մատուցեց։ Սա կնշանակե, որ իրենց բոլոր հայտարարությունները ծխածած գույտն էին, գեղձու բադիր փաներ էին։ Այլ խոսքով խաղարիք դարձած է հայ եկեղեցվող վերին հեղինակությունը։ Մեկ խոսքով գղերաբեդութենեն պետք է հերու մնանք եւ ժողովրդավարական սկզբունքներով առաջնորդենք մեր եկեղեցին։ Այսօր ոչ միայն Նիսը դակնաբի մեջ է, Բուլգարիան դակնաբի մեջ է, իմաստական գաբերով Բուլգարիո հետ զանազան անձնավորություններու հետ, թե անցյալին, թե ներկային, գաբի մեջ մտածեմ, հոնալ նույն դակնաբը գաբրին, որովհետև մայր աթորեն հրահանգը, որ այդտեղ ալ ինչ որ գա, մայր աթորին դրամատրության դակ պետք է լան փոլորնալ։ Այս փոլորը չախչախից ավերում մնե հայ եկեղեցու կանոնակրության,
Այլ խոսքով քաղուտները գսրգե ինգզինգ գրոնական քետնի վրա աբահով սկալե ժողովուրդը ինք պիտի որոշե իր ճակատագիրը դեսանք ասկի առաջ ինչ եղավ Ժնևի վիճակը հոնգար շեն շնորք քահանամը դոկտոր Ափել Մանուկյանը այսօր հերուգը մնա այս փոլորեն որովհետև անիրավվեցավ որովհետև ենթակա չեղավ վերեն եկած հեղինակության բնդումներուն քաղուտը բաժնվեցավ եւ այսօր դակավին Բաժանյալ Գաբրի օրինակները շատ են այսօր լատվիան լիտվանյան նույն դակնապները Գաբրի վերջ պետք է դալ այս գղերաբեդության Քաղուտները իրենք պիտի որոշեն իրենց ճակատագիրը։ Ամեն եկեղեցի ունի իր համայնքը։ Ամեն եկեղեցի ունի իր կանոնակրությունը։ Ոչ ոք թուրսեն լագաթոգոս, ալա քերակույն հոգևոր խորուրդ իրավունք ունի բարդատրելու իր գամքը ասպիրկահայ քաղուտներուն, որոնք իրենց կանոնակրությունները ունին Դասնյակ դարիները գործեն այդ կանոնակությամբ զայն բացաջեցնելով դեղվույն pedagan օրենքներուն։ Ահավասիկ այս ոդոնցկությունները մեզ գդակնաբեցնեն առավել եւս արդեն ունինք դակնապներ ինչպես զինք։ Հայրենիքը դակնաբի մեջ է դնդեսական, բադերազմական Լիբանանի մեր եղբայրները այս ծնցում են իդք ծնցված են ամբողջությամբ դնդեսական ահավոր դակնապներում է չէ գլսեք Արամ Գաթոնգոսի խնդրանքը որ ժողովուրդը ամենուրեք հասնի Լիբանանը հայության այս բոլորի մեջ ինչպես գրնանք այս մանր հաշիվները հրաբարակն է դել եւ փորձել ճզմել այդ քաղուտները որոնք մեծ պատրաստակամություն թե ցույց տված են թե ցույց կտան այսօր օգնելու թե հայրենիքին թե Լիբանանահայության վերջ սիրելիներ այս գղերաբեդության մեր ժողովուրդը հոգնած է արդեն ինքնության դակնապ ունի ասպիրկի փոլոր դարածքին այս փոլոր մանր մունուր հաշիվները Ինչ աղբյուրներ է ալփխածլան։ Չինչ չեն անգացած, զուլալ աղբյուրներ չեն։ Այդ փոլորը պետք է թատրին եւ ժողովուրդը խորներամ դեր կանգնի իր ժողովրդական, ժողովրդավարական փոլորը սկսվում։ Հայրենագիստներ Եվ որ Հայաստանը անկախացավ 1991-ին շատերս սպյուրքի դարասին ուրախացանք, որ մեր հայրենի պետականությունը վերածնվեցավ, նույնպես եւ վերածնվող անկախ պետականության հետ նաեւ նախկին սովետի դարասկա շրջանի հայերը իրենց եկեղեցիներով պիտի վերականգնեին ազգային սահմանադրության ժողովրդավարական համագարկը բայց ըստ երևույթին Վասկեն առաջին երջանկահիշատակ Կաթողիկոսի վաղճանումեն յետքը որոն հաջորդեց Քարեքին առաջին երջանկահիշատակ Կաթողիկոսը որուն ծառայության շրջանը շատ գարժ դեպեց անոր հաջորդեց փոլորովին հակապատկերը եղող Վասկեն առաջին Կաթողիկոսին Քարեքին երկրորդ անունով անցմը, որ ոչ մեկ գերբ արժանիքներ չունի այդ Սուրբ Աթորին վրա դարածվելու, նստելու, պետք է այդ մարդուն իսկական էությունը բոլորս էլ անընդհատ հիշենք եւ մեր հիշողությունը թարմացնենք։ 1999-ի հոկտեմբեր 27-ին, երբ Հայաստանի խորհրդարանեն ներս Վասկեն Սարգսյան վարչապետը եւ այլ pedagogan բաշխունադարներ գսպաննվեին
նույն ժամանակ 20 միլիոն դոլարի միջոցով, որուն աղբյուրն էր Լուիզ Սիմոն Սիմոնը, Լուիզ Մանուկյան Սիմոնը եւ իրեն մեղսագից Բերս Սետրակյանը, ուրեմն Քարեկին երկրորդը, որ փուն անունը Գդրիջ Ներսեսյան է, որ ինքը իրականության մեջ KGB կորձակալ եղած է արևելյան Եվրոպայի մեջ, ուրեմն փոխանակ շատ մարամասության մեջ երթալու իր KGB ասենք կորձունեության մասին, գետրոնանք այսօրվա իրավիճակի վրա սիրեն էր Քարեկին երկրորդը մեղսակցությամբ իր գծորդներուն, իր արենագից եղբորը Եզրաս Ներսեսյանին, որ Մոսկվայի դիկտատորն է, նույնպես եւ այստեղ արևմտյան Ամերիկայի մեջ արևմտյան թեմի իրեն ինքն իրեն դիկտատոր հրճագած Հովնան Դերդերյանը եւ իրենց այդ աշխարհականներ Էդմոն Ազադյան, որ հապշտակած է Լոս Անջելեսի մեջ Արշակ Դիկտյանյան վարժարանի փակման արդի, որ ինքը փակած է վարժարանը 14-ից մինչև 15 միլիոն դոլար գումարը եւ աշխարհականներու այդ կլանը, եթե զարգացնենք, մի տեսնենք, որ ասենք իրենք իրենց խունտան մեջ տեղբերած են, այսինքն քարտելը մեջ տեղբերած են։ Հիմա այս քարտելուն, այս քարտելին ասենք գլխավոր թերակադարները Քարեկին երկրորդ եւ Հովնան Դերդերյանը վերջերս չարաշահելու քայլեր արին, որ Լիբանանի այս աղետալի օրերուն ժողովրդին Փարի ըսկացողությունը, ըսկացումները չարաշահելու միտումով այս անգամ ճամփայելան տրամավակ կազմակերպելու իբրև թե Լիբանանայտան օգտակար ըլլալու համար, իսկ անգես առաջալ տրամավակ կազմակերպած էին իբրև թե Էջմիածնի մայր դաջարի վերաշինության համար, որ իրականության մեջ հազիվ թե 5-6 միլիոն դոլար գարժե, բայց իրենք ամեն երբ գաշխատեին, որ դասնակներով միլիոնավոր դոլարներ հավաքեն, փարկած մեր ժողովուրդը արտնամիտ լալով, իրենց չվստահելով, ուրեմն այդ նվիրատյունները գասեցուցած են մինչև այն ժամանակ, որ Քարեկին երկրորդը և իր գծորդները Հովնան Դերդերյանը, Եզրասը, Մոսկվայի Եզրասը գշարնագեն մնալ իրենց աթոռներուն վրա։ Գարկմը սրդասավ հայեր գսեն ուրիշ սրդասավ հայերու մասին, որ մենք եւ որ դերեկություններ կներկայացնենք ազատ մամուլին, հայաստանից արաքելական եկեղեցու մասին, չնշանակե որ մենք եկեղեցու թեմենք, այլ քահակալներուն թեմենք։ Ես ձեզի հարցում ունիմ, սիրելիներ, եթե մենք հավատքը ասենք նմանցնենք դանիքի եւ անսրևոտ ժամանակը մարդկության մեկ մասը գսիրե ամիջապես դանեկին դագը բադսպարվիլ անցրևներեն, բայց նաև մեկ կարևոր մաս մնալ միշտ կմտածե դանեկի ասենք բարենորոգման համար, որպեսզի հանգարց ձագեր չհայտնվին եւ չուրջը օսի։ Ուրեմն մենք մեզի հարց պիտի տանք, մենք որ տեսակի մարդուս մենք, որ մեկ տեսակեն ենք, դանիքը պաշտպանողները, հավատքը պաշտպանողները, թե միայն օգտվողները այդ դանիքեն, հոգեթե օրը ասենք ձագելու սկսի եւ օրը նա մեր գլխուն վրա փլի, փարեփախտապար բազմաթիվ հայեր օրս օրե թիվերին գշատնա, որ այդ դանիքը ոչ միայն վերանորոգեն, այլ հզորացնեն, հավատքի գետրոնները հզորացնեն, որբեսի այս ամեն տեսակ աղետներու թեմը մենք գարենանք պաշտպանվիլ։ Ինչ կնշանակե հայկական սպիրկը բանանա ռիպաբլիկի դեղ տնել, սպիրկը բանանային հանրապետություն չէ, Հայաստանը եւ Արցախը բանանային հանրապետություն չէ, նույնպես եւ այսօր նախկին Սովետը բանանային հանրապետություն չէ, ամենուրեք մեր ժողովուրդը պայքարի մեջ է։ Քիչ առաջ Բարոն Մխիթարյան որ նշեց, Ֆրանսիայի մեջ դակնապ գա, արևելյան Միացյալ Նահանգներու մեջ դակնապ գա, արևմտյան Միացյալ Նահանգներու մեջ դակնապ գա, ես ադի գնայեմ նաև թրական գոմեն, եթե մեր ժողովուրդը ոչխարի նման, ինչպես որ Մանուկ Մահանակ Կահանա Մարկարյանը, Հովնան Դերդերյանը, որոնք իրականության մեջ անհավատներ են, սդախոսներ են, ամերիկյան թատարանի մեջ փաստված է իրենց սդախոսությունը, ուրեմն իրենք իրականության մեջ Հիսուսի հասկացողությամբ չէ, որ իրենց ժողովրդին քառնուկի դեղ գտնեն, այլ
անհավատ մարդու հոգեբանությամբ ժողովրդին քարնուկի դեր գտնեն, այսինքն չարաշահելու համար, չարաշահելու որպես թիրախ, պատրաստ թիրախ, ուրեմն բարեպաստությունը հոն է, որ ինչու մեր ժողովուրդը Ֆրանսայի մեջ, Արևելյան Միացյալ Նահանգներու մեջ, Արևմտյան Միացյալ Նահանգներու մեջ, դակնաբի մեջ է, որովհետև գիտակի ժողովուրդն ունի, որ իր սահմանադրական ժողովրդավարական իրավունքներուն համար Քելլեգուդա Քարեկինին, Քելլեգուդա Հովնանին, Քելլեգուդա Եզրասին, ուրեմն մենք պետք է շարունակենք զորակցիլ այս մեր սիրելի ժողովրդին, որ իր ժողովրդավարական համակարգը վերագանքնե ամենուրեք, եւ Քարեկին երկրորդին, Հովնան Դերդերյանին, Եզրաս Գոչեսյալին Մոսկվայի մեջ բոլորինալ դուն ուղարկե, եթե ոչ փանդը, որովհետեւ այս մարդիկը իրենց գողովդած գումարները ոչ միայն պետք է վերադարձնեն, այլ նաեւ պատասխանատվության ենթարկվին։ Ներկա օրերու Լիբանանի աղետը չարաշահող մարմիններ կան, նույնպես և անգերծ մոտեցում ունեցող գազմագերբություններ կան։ Բազմաթիվ սրդացավ հայեր գապ հաստատեցին հայ կյանքի և USA Armenian Life-ի խմբագրադան հետ և իրենց մտահոգությունը հայտնեցին այն գազմագերբություններու մասին, որոնք գկլխավորվին խնդրահարույց և վարգազրգված անձնավորություններու կողմէ։ Եվ անոնք առաջարկեցին, որ հայգանքի խմբագրական գազմը ցանկ մը պատրաստ է վստահելի և ոչ վստահելի գազմագերբություններու մասին։ Նախ և առաջ պետք է ասել, որ մեր ժողովուրդը արթնցած է և գիտե, սկսած է իմանալ, թե ով ով է։ Եվ այս գիտակցությունը մեր ժողովրդին ներգան և աբական ավելի առողջ շիմերու վրա գտնե, սիրելիներ։ Ուրեմն Լիբանանի և այլ ասենք մարդասիրական ծրագիրներու համար Թրամփ հավաքող գազմագերբություններու շարքին, որոնք վստահելի են, հետևյալներն են։ Ուրեմն Ամերիկայի հայ ավետարանչական միությունը AMAA, Արևմտյան Միացյալ Նահանգներու Հայօրինության Միություն ARS, Armenian Relief Society, Eastern United States, Արևելյան և Արևմտյան երկու շրջանները Հայօրինության Միության, ինչպես և Հայաստան Համահայկական Ֆոնդը, ուրեմն ինչու այս կազմակերպությունները առանձնացված են որպես վստահելի, և այս ցանգեն թուրս մյուս կազմակերպությունները, որոնք գործեն Թրամփ հավաքել Լիբանանի համար, հաշվետվության բագաս կա, իսկ այս կազմակերպություններու հասցեին միջև հիմա ովևէ փաստ չենք ունեցած, հատկապես վերջին մի քանի տարիներու իրենց գործունեության մասին, որ ովևէ խնդիր առաջացնի, այնպես որ սիրելիներ, այս վստահելի գազմագերբություններուն գրնանք վստահել մեր լումաները, որպեսզի մեր օգնությունը նպաստը իրենց նպատակին ծառայեցվի։ Իսկ ինչ կվերապերի անվստահելի գազմագերբություններու մասին, և ցավի սիրտ պետք է ասենք, պետք է սկսենք Քարեկին երկրորդով, գիտենք թե Քարեկին երկրորդ Գոչեսյալի գլխավորությամբ ինչ որ տրամահավաք կազմակերպված է և ինչ որ գումարներ հավաքված են վերջին երկու տասնամյակներու ընթացքին, սոսկալի թափանցիկության բագաս եղած է և տասնյակ միլիոնավոր դոլարներ շոգիացած են։ Մեկադը ասենք Գյումրի և Սպիտակի աղետի կոդի համար 30 միլիոն դոլարի հավաքված գումարը, ինչպես և Էշմիածնի մայրտաճարի վերանորոգման համար հավաքված գումարները և բազմաթիվ այլ իրողություններ։ Իսկ երկրորդ խնդրահարույց անձը, որ գկլխավորե թշպախտապար Արևմտյան Միացյալ Նահանգներու Արևմտյան թեմը, Հովնան Դերդերյանն է, որ վերջին ասենք 15 տարիներուն տասնյակ միլիոնավոր դոլարներու շոգիացման պատճառ եղած է, սկսած Կանադայեն իր
temagan araştırtan zamana Kanada'yı meçe aborini yuratsumer raze ait masin pastere menk pazmitsiz nergayatsazen intersonerun yev herusati donerun isk müs kazme ir butunu vor ir anvan het yerpek kapçuni sirener hama haygagan uremen xorurtu aremedyan miatsian naktunu pen arminen council voch mek arınçutun çuni ժողովուրդ ներգայացնելու այլ ինքնակլուխ ուրեմն հոյտայի արեմեդյան միացյալ օլիգարխ Վիգեն Օսեփյանը եւ արեմեդյան թեմի օլիգարխ Հովնան Դերդերյանը ինքնակլուխ մի քանի գազմագերբություն որ իրենց ենթակա են Կովկովի Փերազեն եւ գազմած են Pan Armenian Council of Western United States եւ ոչ մեկ դեր ժողովրդավարական ընդրություններ չեն գայացած այս այս գարույցը մեջտեղ բերելու համար ինչպես որ բարոն Սասունյանը Քալիֆոռնիա քուրիերի խմբակիրը քրազ էր օտվազի մեջը այդ համախմբումը կարելի է գոչել արավելակույնս քանի որ ժողովրդավարական ընդրություն չի եղած կարելի է գոչել ասենք արեմեդյան միացյալ նանկերու հայկական գազմագերբությունների համախմբում բայց ոչ համահայկական խորհուրդ ուրեմն սիրելի հերոստատիդոներ այս մասին մարամասությունները հետակային աչալուրջ մնանք ճիշտ մարդոց զորակցինք ճիշտ կազմերությունը զորակցինք որոնք թափանցիկության եւ հաշվետվողականությամբ կարաշնորթվին բարի երթ մեր ժողովրդին